Սև ծովով ուկրաինական հացահատիկի արտահանման մասին ՄԱԿ-ի հետ ստորագրված համաձայնագրի կողմերը հաստատել են դրա կատարման հանձնառությունը, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ տեղակալ Ֆարհան Հաքը։ Նա տեղեկացրել է, որ Ուկրաինայից հացահատիկի արտահանման շուրջ պայմանավորվածությունների համատեքստում նավերի շարժը կարող է սկսվել մի քանի օրից։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից էլ հայտնում են, որ Ստամբուլում արդեն աշխատանքն է սկսել համատեղ համակարգող կենտրոնը, որում ներկայացված են Ռուսաստանի, Ուկրաինայի, Թուրքիայի և ՄԱԿ-ի ներկայացուցիչները։ Ռուս մասնագետների հիմնական նպատակն է հնարավորինս օպերատիվ լուծել բոլոր խնդիրները, կատարելու հացահատիկային միջանցքի գործարկման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունները, ասված է հաղորդագրության մեջ։ Եվրամիության էներգետիկայի նախարարները Բրյուսելում քաղաքական համաձայնություն են ձեռք բերել, մինչև ձմեռ նվազեցնելու միության տարածքում գազի պահանջարկը, և այդպիսով պատրաստվել ռուսական գազի մատակարարման դադարեցմանը, հայտնել է Եվրամիության խորհրդում Չեխիայի նախագահությունը։ Ավելի վաղ Գերմանիայի փոխկանցլերը նախազգուշացրել էր երկրում էներգետիկ բարդ իրավիճակի մասին, նրա խոսքով գազի պակասի դեպքում մասնավոր տնտեսությունները կամ կարևոր ենթակառուցվածքները, օրինակ հիվանդանոցները, կբախվեն գազամատակարարման ընդհատումների։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենն էլ զգուշացրել է, Եվրոպան պետք է պատրաստ լինի ռուսական գազի մատակարարումից ամբողջությամբ հրաժարվելուն։ Նույնիսկ այն երկրները, որոնք գազ գրեթե չեն ստանում Ռուսաստանից, չեն կարող խուսափել դրա մատակարարման հնարավոր դադարեցման հետևանքներից։ Էներգետիկ ճգնաժամն այսպես թե այնպես գազի Եվրամիության բոլոր անդամների վրա մտահոգություն է հայտնել ֆոն դեր Լայենը։ Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոնի թերթին ընդգծել է գազի սպառումը 15%-ով կրճատելու Եվրահանձնաժողովի ծրագիրը գրեթե անիրատեսական է։ Մոսկվան պատասխան քայլեր կձեռնարկի, եթե ռուսաստանցիներին զրկեն Շենգենյան վիզա ստանալու հնարավորությունից, հայտարարել է Կրեմլի խոսնակը։ Հուսով եմ, արևմուտքը սթափություն կդրսևորի և նման բան չի անի, հավելել է Դմիտրի Պեսկովը։ Նրա խոսքով Կրեմլը հուսով է, որ Ֆինլանդիայում ռուսներին վիզաների տրամադրումը սահմանափակելու նախաձեռնությունը նույնպես կյանքի չի կոչվի, այլապես Մոսկվան բացասաբար կարձագանքի։ Պեսկովի համոզմամբ ռուսաստանի վրա ճնշում գործադրելու արևմուտքի սցենարները սպառվում են։ Խոսնակը հայտնել է նաև, որ Մոսկվայում է Գերմանիայի նախկին կանցլեր Գերհարդ Շրյոդերը, սակայն Վլադիմիր Պուտինի հետ նրա հանդիպումը դեռևս օրակարգում չէ։ Իրանը ճկունություն է ցուցաբերել միջուկային բանակցություններում, այնպես որ այժմ քաղաքական որոշում կայացնելու հերթը Միացյալ Նահանգներինն է, հայտարարել է Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Թեհրանը շատ նախաձեռնություններով է հանդես եկել, ուստի եթե ամերիկյան կողմը կառուցողական գործելա ոչ ցուցաբերի, կայուն համաձայնության հասնելը հեշտ կլինի, ասել է Նասեր Քանանի։ Նա նաև կարծիք է հայտնել, որ Ֆրանսիան ցանկանում է դրական դեր խաղալ բանակցային գործընթացում։ Անդրադառնալով Ուկրաինայում ռազմական գործողություններին, արտաքին գործերի նախարարության խոսնակը վերահաստատել է Իրանի դիրքորոշումը։ Թեհրանը դեմ է ռազմական և ուժային լուծումներին և կարծում է, որ վեճերը պետք է կարգավորվեն քաղաքական ճանապարհով։ Դիանա Գասպարյան, Լուրեր։